Ա, լսում եմ տղես։ Մյուս անգամ այդ բառը չասես։ Լավ, էլ չեմ ասի, եթե դուրդ չի գալիս, չեմ ասի, ասա լսում եմ։ Ոկյանքի գինը, նա ով ինձ լույս աշխարհ էր բերել, Ամերիկայում ա հիմա։ Ինչ ես հարցնում։ Որովհետև ես նրան գտել։ Չնող բան ես ասում, Ժան, դու ոնց պիտի գտնեիր նրանը։ Ադանի միջոցով։ Ադանն իր տանն է ապրել այս ընթացքում, ու պարզվում է ինքը Ադանեի մորքուրն է։ Չհասկացա, ոնց կարա Աստինը լինի Ադանեի մորաքույրը։ Ճիշտ ես ասում, չի կարա լինի։ Լավ մոռացի ինչ եմ ասում, ինչի համար էի զանգել ու ընդհանրապես ինձ մոռացի։ Աստինեն, Ադանեի մորաքույրը, ոնց կարա լինի։